իմ համար նորման է նա, երբ որ սկսվում է սիրահարվածությամբ եւ այլն, այսինքն գտնում ես այն մարդուն, ում սիրում ես, նորմալը նաև փորձել է գտնել այդ մարդուն, ում սիրում ես, բայց լինել հարաբերությունների մեջ, որպիսի լինես հարաբերությունների մեջ, դա սխալ է իմ համար։ Մեր սերնդում, հա, ավելի շատ մարդիկ սպասում են, որ լինի իսկական սիրահարվածությունը, կարծում եմ, բայց օրինակ ավագ սերնդում ես լսել եմ ու տեսնում եմ, որ մարդիկ ամուսնացել են, որովհետև արդեն տարիքն էր, որովհետև աղջիկ է, որովհետև տղա է, երկու կողմն էլ կա, էլի, ժամանակն է, ամոթ է, երեխա պիտի ունենա, երեխա պիտի ունենա, բա մեր սերունդը ոնց պիտի շարունակվի, կապ չունի, կամ ծնողներն են սկսում ծանոթացնել, մի հատ աբսուրդ բան ասեմ, մենք որ հիմա վերանորոգում ենք, հա, ինչ որ կան հարևաններ, ովքեր մորաքրոջս ասում են հետևեր, ասում են, ես ամուսնացնում ես, այսինքն, եթե, օքեյ, եթե ես ամուսնանամ, ինքս էլ չեմ որոշել, որ ամուսնանում եմ դրա համար, Սյուզանն է ամուսնացնում ու վերանորոգում եմ ես մեր տունը։ Կա, բայց Սյուզանը չի ամուսնացնելու հաստատ։ Սյուզանը, չէ, այդ գործով չի զբաղվում, ինքը դա վստահել է ինձ, ոնց որ եւ կարգն է եւ ճիշտը։ Դրա համար, իհարկե, եթե կա սեր, կա ցանկություն ամուսնանալու, իմ կարծիքով կարող եմ ասեմ, որ մեր սերնդում դա ավելի գիտակցված մակարդակի է, որ դա պատասխանատվություն է, եւ ամուսնանալը, եւ երեխաներ ունենալը, դա ընտրություն է, պատասխանատվություն է եւ ցանկություն է, ու դա նորմալ է։